ջուրը փոխում են։ Ճիշտ ասած, ես երեք զգացի, որ ինչ-որ գույնային չէր ջրի։ Եա, անայիտը սենց ոնց էր բազելի նկարներից ըլնես անայից։ Դուսեքան Կիսահակյան, ես ինչ քանական, հելը մեկենաները քանական այի անայից։ Մարդկանցից շատ ոնց էր ինչ։ Դետրոյտը մլնենք, Ֆորդի գործարանի դռան մոտ։ Ենե Լաբովյան դպրոցի իհարկե։ Սա իր սիրահարված զույգ է, տեսանկարում ես, մի քիչ իրարից հեռացան։ Հա։ Անդեղ էլ դրամատիկական, հա։ Նա այնտեղ է Ջաջի Վասյան դրած երեկվա վերնիսաժի։ Ջաջի Վասյայի մոտ չեն գնա։ Այդ փողոցը վերջանկամ գնացին հենց կեղտոտը, քիս ընկճվեցի։ Ես մեկը մաքուր եմ, մաքուրով գնանք։ Դե չէ մարդ չի գա Երևան։ Ես ինչ ա, Պալգայ ա դրած ես պատուհանների։ Հա, դե որ արև էր, հիմա տես արև չկա։ Ուղիղ արևը վառում ա, էլի սա։ Կաֆե Շիշա։ Շիշա ինչ ա նշանակում։ Ես Վաշուկը Արագաստն ա։ Շիշա։ Ա, Շիշան ես երևի վերևն ա, հա, ես բանն են, Նարգիլեն էլ նկարացա։ Հա, Նարգիլիստ դառանք։ Երկե, դե հա, որ երաժշտություն առաբական է, ծովունիկներն են, կամաց-կամաց առաբական են դառնում։ Այս մեքենաների տեղը ուխտերը, լավ սիրում դառնում, չէ՞։ Պատկասես լավ կնես։ Կարավան։ Սախփոց ուխտելներ։ Մի հատ հարց տա, մենակ չծիծաղաս վրաս։ Ոնց, տենց հարց ա առնելու, արդեն սկսում եմ ծիծաղալ։ Ուխտերը ի՞նչ ձայն են անում։ Այո։ Ժողովրդով գիտի ուխտերը ի՞նչ ձայն են անում։ Գրեք, էլի։ Արմենը չգիտեր, ծիծաղացի, բայց չգիտեր ի՞նչ, չէ։ Ծիծաղացի, որտեղ մեր սաղ թոռներից ոչ մեկի այդքան շատ հարց չի տալի, չի տվել, ինչքան դու ես տալի անել։ Դե չգիտես, ծերությունը երկրորդ մանկությունն է։ Բայց ուխտերը թքում են ուխտերը, բայց… Հա, ծամում են ու թքում են, բայց ձայնը… Բայց այդ ճիշտ է, թե հնարաճա։ Չէ, դիցուց են տալ ֆիլմերում, չես տեսել։ Ես էլ մի փոքր կտոր պապլավոք։ Հիշում ես այս տանիքը ոնց քանին փոքր։ Էլ մի ասա, այն երկու անգամ փոքր է։ Այդ հրանտիկը բռնացու՞մ է։ Նա ի՞նչ ծաղիկներ են ստեղ։ Ու Դավիթը մեր։ Ու մեր Դավիթը ճիշտ է։ Փրկեցին ինձ։ Դե Դավիթ այնքան է մեզ փրկել, արդեն չեմ հիշում իրան, բայց հրանտիկը առաջ անգամ էր։ Նայեք, այս մարդիկ էլ են ծաղիկները հավանել, նկարվում են։ Բայց այդ պապլավոկի մոտ ինչ-որ ճաշի հոտերը շատ էին։ Հա, անդուրը, այստեղ միշտ էլ այդ հոտերը գլինում են։ Ընդ որում շատ հաճախ վառած ինչ-որ կերակրի հոտ, թե վառած յուղի, չգիտեմ, անդուր ոչ։ Հա, ուզում ենք կինոնայրի գնայինք, բայց հիշեցինք այնտեղ լավ պաղպաղակ ենք հայտնաբերել, ոչմ է Կապուչինո, գնանք ուտենք։ Ու հետաքրքիր է, որ ավելի համովակ եմ, թե այս կաֆեների պաղպաղակները։ Այդ չաշած, որ մի հինգ անգամ էժանը։ Էժանը դե այդքան կարևոր չի, ինչքան համար։ Նայած ում համար, այն նոր զուգարան են դրել։ Այնտեղ էլ Beer Academy-ն, ես շենտր շենքը։ Այ հոյակապ մարոժնի, դե չէ ժինգյալով բաց։ Լավ է։ Աշտարակ կատն էր արտադրում։ Հենց եմ սիրում մասնագետ։
Դուքել։ Բայց իրանց կարգնողը պաչմուտը չես։ Հաճիշտ ես ասում, պաչմուտը չէ, լավը չէ։ Այստես չէի մտածել, պաղպաղակը լավն է։ Այնտեղից առնք։ Տավում մենք էսօր թապարականի կյանքով ապրեցինք։ Ժինգյալով լավաշ կերանք, պաղպաղակ կերանք սենց։ Տակյան փողոցն է, Անահիտին ուղարկեցի, Դինա Նայիրի շենքեր, այս ռեստորանը դարավ չինական ճապոնական, հա, ոնց որ աշխատում է, լպեն ենք, այս պեն բոքս էր ստեղ, հա, Սավնի հատել ընդեղ կար է, շարնակությունը բացեցին, ընդեղ էլ է պեն բոքս, եկն ամենում այդ, Ужас. Сайл Эрвис Кирилл Рис. Не рано это плохо, это ничего. А, лекин на нулю, а Че, Анжелов Дежвар, бать, на и Артем, да, так, да, Рыбнарчика, не стоит. Че, это Анжелов Чикан, Артем, написано. Ինչ հավես ամպեր են։ Արմեսնեք շատ կարջ է, շուտ անցին։ Համյատ մաշտոցությությությությությ շտամ։ Արագի մեջ։ Արագի մեջ։ Դալի։ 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 Իվես չէ իմ ծնունդի օրն է ծնվել։ Դալի։ Դալի, այո։ Իսկին քաշմեր դու ես իրա ծննդի օրը ծնվել։ Մի անգամ ինձ տենց ասեց ասում։ Ինձ անց ստացել։ Գիտես որ քինը ինձ ծննդի օրն է ծնվել։ Տեսա։ Մաստրը դեպի։ Շատ դիշա, շատ։ Ես իմացա ձևը ոնց անենք որ էլ չեն քաղաքում նաստրոյկա։ Ոնց։ Ուրեմն նայ, այս մարդուն շինության համար դատում են, ու դատավճիռը ելնում է սենց։ Ամեն առավոտ ինքը գեղեցիկ հատնվում է, որ կնից դուրս գա, բայց դուրս գալուց առաջ դոշի լսրան նայի։ Դոշին իրեք տան բորշալեցնում։ Նոր դուրս է գալու։ Ինչ ավես է, սիրուն ակնված գալու ստուկով բանով, կալամ, գազար, բազուկ, ու տենց ամեն օր։ Էլ ոչ մեկը սենց նաստրոյկա չի սարկի, եթե տենց դատավճիռը լինի։ Մոտավորապես են նույն բանն են, ինչ ես նաստրոյկա, ինչ գեղեցիկ շենքի վրա։ Լավ են մտածել։ Ասցրեց Facebook-ում երկու հատ լայք դնի։ Լայքեցիք։ Ինչ փոքրակը ոնց ես հիշում, լավն է ֆիլը։ Չեմ հիշում։ Ես հատ հարմացն եմ հիշողության մեջ։ Իսկ ես ուզում եմ։ Հա, ինչ որ մտից։ Մեջը զասարենի է։ Մեջը բորդոսն է, զասարենի է, սաղ ջուրը հավաքում է, այստեղ ջուրը հորսում ամբողջը։ Ոչ եմ դժգոհ ես։ Ես արդեն ինչ աղջիկներ կան բայի ոյի, սեպական մեքենայով, իրանց երեխիկին նայում են։ Ես կեզ ասեմ առաջ սենց բանալները սախ փողոցում արդիկ կլնեին, կանգնած կնայեին։ Նու մի 40 տարի առաջ։ Լավ, 50։ Պաղպաղակը մի քիչ չենք չափազանցրել անել, տեսքը։ Ամեն ձևի ուզում են իրանց մոտ կանչում, բայց դուշ դատարկա այստեղ։ Հա։
Այսօր շունքում ինձ սիրում եմ։ Արվածի շատ։ Ու կինոն այրին եմ շատ սիրում։ Ամպիրը, այս չինարն էլ որ չծացկեր, լավ էրև էր։ Հավ ոչ ինձ, չինարը իրանք ունի։ Հարգի սիրտս լծվեց։ Ինչի՞։ Սերից։ Լավագունես մասը չեն հարել էտ նարստրույկան։ Ամբոսնեն կարելի։ Սետըքի նամուսկա էլ է։ Նամուսկի արգել։ Ինչվեր հա արգել էլ է։ Արգել էլ է։ Արգել լողները նամուս ունեն։ Ոչ են տուրիստներ։ Բայց հայերեն չէ։ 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 Ռուսն է։ Ասանք Սայաթ նվադրոց։ Մեն կողմից եկանք։ Ես լավ քամի բարձրացավ։ Լավ տեսած եմ։ Անայիտը հանգեց, լավալիքը նստարանքա, մենք կայլում ենք, կայլում ենք, կայլում, դե լավ մնակ Անայիտ ճան։ Ես ծուն ձեզ։ Ես ինչ աշխուշ։ Բայ երկը ձերովա պետք ամերը։